Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 20. Y. Y տառը հավասար է i. Այսինքն բառերի մեջ y տառը տեսնելիս կարդալու ենք i. Un stylo, գրիչ. Un bicyclette, հեծանիվ. Un gymnast, մարզիկ. Ներքևում ունենք ևս մեկ կանոն, որը վերաբերվում է ժետարին. Ժետարը Y տառից առաջ կարդացվում է Ժ. Մի տի նի, սե սի սի, կա կո կու, ժե ժի ժի, ժա ժո ժու, գո գու. Ըն ստիլո, գրիչ, յուն բիսիկլետ, հեծանիվ, ըն ժիմնաստ, մարզիկ, իվես, իվոն, սիլվի, անուններ են. Ըն ժիմնաստ, Մարզիկ, ըն ստիլո, գրիչ, յուն բիսիկլետ, հեծանիվ. Հիշում ենք, ժեն հավասար է ժի, է և ի և իգրեկ տառերից առաջ. Էսը, սեն հավասար է էսի, նույն տառերից առաջ. Յուն իմաժ, նկար, յուն ժիղավ, ընձուղտ, ըն ժիմնաստ, մարզիկ. Յուն պլաս, հրապարակ, Մերսի, շնորհակալություն, յուն բիսիկլետ, հեծանիվ. Իլիա, իլիան ֆրանսերենում արտահայտություն է, որը նշանակում է կա. Իլիա ըն վազ, սյուր լա տաբլը, սեղանի վրա կամի ծաղկաման. Սյուր լա տաբլը, իլիա ըն վազ, նույն նախադասությունը շարադասությունն է փոխվել. Իլիա ըն ստիլո սյուր լա տաբլը, սեղանի վրա կամի գրիչ. Սյուր լա տաբլը իլիա ըն ստիլո, սեղանի վրա կա գրիչ. Ինչու ենք տեսնում երկու տարբերակը, որովհետև շարադասության ու փոխելիս միտքը չի փոխվում, այսինքն իլիա արտահայտությունը կարող ենք գրել և նախադասության սկզբում և նախադասության վերջում. Իլիա ուն բիսիկլետ, էտյուն բալ, սուլա տաբլը, սեղանի տակ կամի հեծանիվ և մի գնդակ. Սյուղլա տաբլը իլիա ըն ռեգլը էտյուն գոմ, սեղանի վրա կամի քանոն և մի ռետին. Վուասի ըն կոկլիկո, ահա մի կակաչ. Մենք մինչև հիմա անցել ենք տյուլիպ տարբերակը, տյուլիպը աճեցնում են, իսկ կոկլիկո տարբերակը հանդիպում է դաշտերում. Դա խոսքը դաշտային կակաչի մասին է. Le coquelicot est rouge. Կակաչը կարմիր է. Voici un violet. Ահա մի մանուշակ. La violette est jolie. Մանուշակը գեղեցիկ է. Voici un gymnast. Ահա մի մարզիկ. Il s'appelle Yves. Նրա անունը Yves է. Sur le tapis, il y a une bicyclette. Գորգի վրա կամի հեծանիվ. C'est la bicyclette d'Yves. Սա Yves-ի հեծանիվն է. Il y a un stylo sur la table. Սեղանի վրա կամի գրիչ. C'est le stylo d'Yves. Սա Yves-ի գրիչն է. Yves a un stylo. Yves-ն ունի գրիչ. Yves a une bicyclette. Yves-ն ունի հեծանիվ. Avec le stylo, Yves dessine sa bicyclette. Գրիչով Yves-ն նկարում է իր հեծանիվը. Վարժություն 1. Էկրի I O Y. Գրիր I կամ Y. Յուն իմաժ I. Իվե Y. Ալիս I. Յուն ժիղավ I. Յուն ժիմնաստ Y. Իվոն Y. Ըն կեպի I. Նիկոլա I. Ըն ստիլո Y. Քի I. Վարժություն 2. Էկրի գրիր. Իվետ դեսին յուն ռոբ, իվետը նկարում է շրջազգեստ, իվե դեսին ըն բեղե, իվեն նկարում է բերետ, իվոն դեսին յուն ժուբ, իվոնը նկարում է կիսաշրջազգեստ. Վարժություն 3. Ու է, որտեղ է, ու է լաղոզ, որտեղ է վարդը, ղոզ է սյուղլա տաբլը, ու է լվազ, որտեղ է ծաղկամանը, La vase est sur la table. Ծաղկամանը սեղանի վրա է. Ու է la table, որտեղ է սեղանը?
La table est sur le tapis. Սեղանը գորգի վրա է. Où est la balle? Որտեղ է գնդակը? La balle est sous la table. Գնդակը սեղանի տակ է. Վարժություն 4. Sur le livre, il y a un stylo. Գրքի վրա կա մի գրիչ. Il y a une règle sur la table. Սեղանի վրա կա մի ռետին. Sous le journal, il y a un gomme. Լրագրի տակ կա մի ռետին. Վարժություն 5. Répond. Qu'est-ce qu'il y a? Պատասխանիր. Ինչ կա? Qu'est-ce qu'il y a dans le vase? Ինչ կա ծաղկամանի մեջ? Dans le vase, il y a des roses. Ծաղկամանի մեջ վարդեր կա. Qu'est-ce qu'il y a dans la cage? Ինչ կա վանդակում? Dans la cage, il y a des perroquets. Վանդակի մեջ կան թութակներ.